Փաշինյանը գրեթե ամեն օր Facebook-ում ձեռքով սրտիկներ է ցույց տալիս, դուք դա ձեզ վերագրում եք, եւ որքանով է լուրջ երկրի ղեկավարին նման բաներ անելը։ Ցավը տանեմ, լավ էլի։ Պարզ չի այդ սրտիկ, ոնց որ դոզի տակ նարկոմանը ոնց է կարում դոզի տակ ինչ-որ մի ախմախ բան անի։ Փաշինյանը դարավեն ինքը կարծում է, որ 2008-ի հատ հեղափոխական պոպուլիզմով է, աշխարհը այդպես չէ։ Ես կկարծեմ, որ վարչապետ Փաշինյանը շատ ինքնավստահ էր ներքին ճակատով եւ կկարծեմ, որ ինքը անակնկալին։ Վստահ եմ, որ ինքը հիմա այդ մարտավարությունները, սրտիկ եւ այլն, տեսավ, որ futile, ամուլ է, արդյունավետ չէ, սակայն ուշ է, որտեղ վարչապետ Փաշինյանը հասկացած է, որ ժողովրդին չի կարող համոզել իր ժողովրդավարության, որտեղ իր տոկոսները քիչ են։ Դա իր մանկամտությունն ա ցույց տալի, որ ինչ խնքի մարդ ա։ Այդքան մենք ղեկավարներ ենք ունեցել Քոչինյանի վախտով, Դեմիրճյանի վախտով, ծանր, պարկեշտ, նստում էին, կանգնում էին ազատ, առանց թիկնապաների, ման էին գալի, այդ ին ղեկավար։ Ոնց որ խուժան լագոտներ, քուչի լագոտներ։ Նույնիսկ 3 տարեկան երեխային էլ վայել չէ։ 3 տարեկան երեխաները, իմ թոռնուհին ամենափոքրը 5 տարեկան է։ 5 տարեկան վիճակում ինքն էլ այդպես սրտիկներ անում։ Դե երեխա է։ Համենայն դեպս սազական չի, ոչ իրեն, ոչ իր թիմին։ Այն էլ նույն ինչ է, եգիպտացորեն կրծելը պատիվ է բերում։ Ոչ։ Պոնչիկ կամ այնտեղ պիրաշկի ուտելը պատիվ է բերում։ Ոչ։ Այդ ձևով խաշլամա ուտելն ու մեղր ուտելը կամ պատիվ է բերում։ Ոչ, իհարկե, ամեն ինչ կարելի է չափի սահմաններում, չափավոր։ Շատ վատ, ես 7-րդ դասարանի անցել եմ 7-րդ, 6-րդ դասարանում, որտեղ սրտիկներ մենք անում ենք։ Դա առնվազն երեխայություն է։ Դրանով ոչինչ բան չի լինում։ Ավելի զզվելի է դա։ Ինձ համար զզվելի է։ Ինքը արդեն էլի իր տեղում անլուրջ բան է։ Որովհետև, ասենք, դա կարելի է տես բաներ անել, ինչ որ, հա, խնջույքի, տես ժամացի վայրերի, ինչ որ մեկը մյուսի նկատմամբ ինչ որ հետաքրքիր, հա, տես ժեստիկուլյացիա ոնց որ կարելի ասել, բայց իրարացը քաղաքական մակարդակից ինչ որ սրտիկներ խնդալու բան է դա։ Խնդալու, ծաղրանքի արժան է։ Նա ես նա ոչ թե մեր երկրի վարչապետի թեկնածուն, այլ ծաղրածուն։ Ինձ թվում է դրա մեջ շատ մեծ տարբերություն կա։ Դարձրել է այդ էլ մի հատ կեղտոտ բան սրտիկը, ինչ սրտիկ։ Սրտիկը ես չեմ անում, ում ա ինչ նշան տալի, բայց դա մեզի չի վերաբերում այդ սրտիկը։ Եկա երկրի ղեկավար մարդ ես, ելել ես ամառադիտում մատերը տոլորում ես սրտիկ անելով ման ես գալի։ Այս sense 8 տարի սրտիկ արեց, բերեց սարքեց, այսօրը գցեց այս ժողովրդին։ Հələ մինչև հիմա էլ մարդիկ կան հələ ծափ են տալի։ Ինչի համար են ծափ տալի, ես չգիտեմ։ Հենա, այնքան ծափ տվին, Քյարքին էլ էր բան, Տիգրանաշենն էլ էր գոյություն չունի, Ադրբեջանը արդեն վերընտրվավ, փաստաթղթային արդեն տալու է։ Հիմա ճանապարհն էլ հետո կփոխեն ուրիշ ճանապարհով ու վсё, պրծավ։